Teta țara o lăsală de chichinit. Կացանը ստեղից սկսում է, ջուրը անցկենում, կացանը քինականա, կացանը պիցրանը մանեստի, բոտվետում նապրավլենի, հետո հարստակարին կոխան սրվելու է բիդի աչ, դուսի կյամ հասե ես պետ ստեղը, ինդղա կացանը դուս քինամա, պադյոմ չկա, պադյոմը մինակսը ստեղա, քինամը միջով կաչաղագաբերտը տակը, կաչաղագաբերտը հասե ես պենին թուշավնա, սեստի. Пройдешь дальше, с той стороны завернете, обходите. Менг ушадир. Хувер группиц хетаманам. Вер группа шагве ингивеч эскацана. Лох спускере. Тямами човескета. Мотацик веш так курчалаганок. Лох спускере тяма эскета. Просто шат ушадир, потому что ես ճիրերը վերկյամա, այդ ճիրերը տիրան վերկյամա, վերջույնը հելմա, մի խլա ծարեր, քարեր, պեն պերումա, կարող ապտայի կարիք վեջ անցկենակ, կաց անճարեցիք, ուկշացիք, եթե ռշներիտ, պատ տեսնա, քարի, լոգ չտակ, աս չկենակ, կարողա հետ կարիք վեջ ետկակ, առաջել չկարիք կինակ. Так, на всякий случай. Спичка. Есть. В каждой группе. Фонарик в каждой группе. Нож в каждой группе. Аптечка. Ребенок ответственен. Сможет, я. Отец. Ох, ты жам тебя пара. Причем ты же маршрут. Это реально. Дядин кштимна. Тут вы лишь. Папа пит снакана, а ты? Ты сам кам екал, че им куда уришь-то? Папа кес пит снакана, лящи не сминяк. Жамы не тусик я. Ориентировочно. Ориентировочно. Жамы Инна, Таса, Тастамек, Тастеркусин, Тукужен, Биденик, Ачагабертин. Иран. Хувер, Салчи. Значит, Чаралчик, просто. Если Чаралчик, Биди, Джамбу, Тастеркусин, Инна, Кужетиер. Если Чаралчик, Урема, Хасналанчик. Так что мы тут все торнали эти. Группы, между группами. Между группами. Слишком большой этот интервал не делайте. Стараться лек уйдут тестак. На расстоянии видимости. Анцелек уйдут тестак. И, пожалуйста, очень внимательно взрослые. Девочкам помогать. Хай. Будь здоров. Вперед, счастливого пути. Ай, нет, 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 нет
Տպավորությունը շատ լավ է, ինձ ընդհանուր բնությունը շատ դրամադրող է, չնայած ճանապարհները մի քիչ խոչընդոտներով են, բայց մենք հմանալով, որ պետք է հաղթահարենք Բարձունք ու ասնենք Աջաղակաբերդ, մեր պատմական վայրերից մեկը, դրա համար կարողանում ենք հաղթորեն հաղթահարում ենք մեր ճանապարհը։ Բայց շատ դժվար է, բայց հաղթահարում ենք, մենակ ես չեմ 40-50 հոգի կա, այսպես գնում ենք, դուք էլ մեզ հետ, դե վարձրանում ենք, չգիտեմ, այնքան լավ այս բնությունն է, չգիտեմ, շրջապատը, մեր հետ ենք, մեր ընկերները այնքան լավ են, որ դժվարությունները չի երևում այդքան։ Առաջին անգամ խմբի հետ գալիս։ Հեշտա դժվարը անցել ենք արդեն։ Դժվարը անցել ենք արդեն։ Որ դրել ենք նպատակը, պիտի հասնենք մեր նպատակին։ Եկո ատրազվեցիք եք, թող սոտ ինչանա, մուխնատու ստիպիցյան ակտի իրան պատավրի պեջ ուտեղից, դրից եշիք շանան, իմ կարծիքով պետ թողան։ Ես ավերջ ինջրերն է, բաժանում ես որ կտրել հնջրեր։ Տասներկուսին տուք ուժեին բիլինի կաչագաբերդին, իրան, հուվ էր հսալ չի, զնաչիտ ճարալ չեք, պրոստո, եթե ճարալըք, բիդի ժամը տասներկուսին էնիք ուժետի էր, եթե ճարալ չեք, ուրեմը հսնալան չեք, տաք շտո մտծեցիք ետ տրնալի հետի։ Այսօր կաչաղակաբերդի գագաթը հաղթահարող խումբը ողջունում է Արցախ աշխարհին։ Ես ուզում եմ ներկայացնեմ բնապահպանական զեփյուր հասարակական կազմակերպությանը։ Նախագահ Արամ Մայելյան, որը ծրագիր է ներկայացրել ԼՂ-ի մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարություն, ներկայացրած ծրագիրը հավանություն ստանալով փորձագիտական հանձնաժողովի խմբի կողմից արժանացել է հավանության և նախարարությունը որոշել է ֆինանսավորել այդ ծրագիրը։ Ծրագիրը ինքնըստինքյան ուրեմն ճամփարա Իրանից ներկայացնում, վրանային ճամփար, որը իրականացվում է Մարտակերտի շրջանի Կուլատակ գյուղի անտարամերձ տարածքում, և այսօր մենք Ստեփանակերտից փոխնախարար Գայանե Գրիգորյանի հետ մեծ խմբով մոտ 23 օգանոց խմբով ներկայացել ենք վրանային ճամփար, որպեսզի տենանք ճամփարում կյանքը ինչպես է ընթանում, և առավոտյան ժամը 9-ին շարժվեցինք դեպի կաչաղակաբերդի գագաթ։ Ճիշտն ասած, ճանապարհը մի քիչ դժվարին ճանապարհ էր, օրհարատ անդրևներից հետո արահետենները կապանները փակեին, մի պահ շեղվեցինք, մի ուրիշ տարածք հասանք, որը մենք
ընկերներով, երիտասարդներով որոշեցինք, որ դա մեր ճաշարանն է։ Եվ հետո մենք ինքներս Կածան արահետ բացելով եկանք հասանք գագաթը, ինչպես տեսնում եք, մենք հիմա գտնվում ենք Կաչաղակաբերդի գագաթին եւ ուրախությունա, որ հաղթահարել ենք այս բարձրանքը։ Ես շատ ուրախ եմ, որ երիտասարդների հետ այս դժվարին ճանապարհը անցանք։ Մեր կազմակերպությունը մշակույթի եւ երիտասարդության նախարարության աջակցությամբ իրականացնում է այստեղ Կոլատակի անտարամերձ տեղանքում իրականացնում է երրորդ վրանային ճամփար։ Երեք մենք իրականացել ենք երթարշավ դեպի Հակոբ Ավանգ համալիրը, շատ գեղեցիկ էր, ասեմ, որ շատ հետաքրքիր անցավ ամեն ինչը, եւ ինչպես տեսնում եք, այսօր Կաչաղակաբերդ գագաթին ենք հիմա։ Փորձեցինք կապ հաստատել նաեւ տեղի երիտասարդների հետ, եւ քանի որ մեր կազմակերպության ծրագրերից են նաեւ ոչ միայն բնապահպանական հարցեր, այլ նաեւ տուրիզմի զարգացումը, եւ ստացվեց շատ հետաքրքիր առաման արշավներ եւ երթարշավներ այս երկու մարշրուտով։ Կարող եմ ասել, որ իրոք այն նպատակները, որը մենք հետապնդում ենք մեր կազմակերպությունը, մենք արդեն կարողանում ենք հասնել նպատակներին, քանի որ արդեն մի քանի անգամներ արշավներ եւ սա առաջին ճամփարն է, որ կազմակերպեցինք միասին, եւ ասեմ, որ երիտասարդները շատ ուրախ են, շատ ակտիվ են մասնակցում, ուրախ են, որովհետև կա միաբանություն, ուրախ են, որովհետև մենք վայելում ենք մեր բնությունը, ուրախ են, որովհետև կա հաղորդակցություն, կա համագործակցություն, եւ հիմա գտնվում ենք Կաչաղակաբերդի գագաթին, եւ այստեղից շատ լավ տեսարժան վայրեր է երևում։ Միասին երգեցինք, պարեցինք, եւ ուզում եմ շեշտել, որ մեր Մոսկվայի Ռուսաստանի ներկայացուցիչը, Ղարաբաղի ներկայացուցիչը Ալբերտ Անդրյանը նույնպես մեզ հետ է, եւ ինքն էլ շատ օգնում է, ինքը, քանի որ եղել է որպես տուրիստ եւ կա որպես տուրիստ, շատ տարբեր հարցերում մեզ օգնում է, եւ մեր համագործակցությունը կա, մեր անձնական ընկերությունը կա, եւ մենք մտածում ենք, որ սա շարունակական կլինի, այս համագործակցությունը, ճամփարը մինչեւ ամսի 12-ը շարունակվելու է, եւ մտածում ենք, որ ամեն տարի նման միջոցառումներ կազմակերպենք, եւ ասենք, որ մենք Facebook-ի մեջ էլ հայտարարություն ենք տվել, ցանկացած մարդ, երիտասարդ եւ հասակի բան չկա, ասենք արգելք չկա, ցանկացած մարդ կարող է գալ, մեկ օր, երկու օր մնալ, հանգստանալ, արշավների գնալ մեզ հետ միասին, եւ ասենք մեր ճամփարի դռները բաց է բոլորի համար։ Մենք սա դրել ասել ենք, եւ հիմա էլ քաջալերում եմ, միջամսի 12-ը մենք այստեղ ենք, խնդրեմ եկեք, հանգստացեք, վայելեք, միաբանությունը այսօր Ղարաբաղի ժողովրդի համար շատ կարևոր է։ Մեր կազմակերպության կողմից շնորհակալություն հայտնեմ մշակույթի եւ երիտասարդության հարցերի նախարարությանը աջակցության համար, հանձինս նախարտիկին Աղաբալյանային է նախարար, փոխնախարար Գայանե Գրիգորյան, մեր երիտասարդության բաժնին, հարցերի բաժնին Վարդան Երաբյանը այստեղ է մեր հետ է, եւ ցանկալի է, որ այս ծրագրերը իրոք լինեն շարունակական։